Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ թույլ տվեք նախ եւս մեկ անգամ արդեն հերթական երրորդ անգամն է ինչ արած ներողություն խնդրել մեկ շաբաթ եթերում չլինելու համար, դարձյալ հիվանդություններ պատճառը, Փառք Աստծո առողջացել ենք, մնում է կարողանանք երկար այսպես մնալ եթերում։ Եվ ինձ համար շատ ցավալի էր, որ թերևս ամենակարևոր մեկ շաբաթն եմ հիվանդացել ու չեմ կարող գալ եթերի, որովհետև ամեն օրով, ամեն վայրկյանով, անգամ եթերային 40 րոպեն չէր բավարարելու օրվա անցուդարձը մեկնաբանելուն, որովհետև շատ լավ գիտեք ինչ era կատարվել ու այդ ամեն մի րոպեվա մեջ համ շատ ինֆորմացիա էր առաջին հայացքից լցվում, համ շատ մանիպուլատիվ մոտեցումներ եւ մյուս կողմից դետալային անդրադարձի խնդիր կար, որը ապահովող որևիցե մեկ այլ հաղորդում շատ դժվարությամբ ենք գտնում, հիմնականում սպասում ենք հանրայինով բանավեճերին կամ մեկնաբանություններին։ Խոսքը Հայաստանի Հանրապետությունում նախ Երևան եկած պլանն էր, որը հեղաշրջման պլան, այսպես եկեք պայմանական անվանենք, չնայած պայմանական որն է, հենց այդպես էլ անվանումը կար, եւ որին արդեն հետևեցին ձերբակալություններ կոնկրետ փաստերի, ձայնագրությունների օպերատիվ նախապես մեծ աշխատանք արած լինելու արդյունքում, հետո ավելի սրվեց ամեն բան, երբ իրավապահ մարմինները գնացին Գյումրի ձերբակալելու Աչապահյանին եւ նա պարզապես փախավ վեհարան թաքնվելու համար եկեղեցու ներսում, շատ լավ իմանալով, որ իրավապահ մարմինները այսպես թե այնպես պիտի իրեն ձերբակալեն, որոշում կա եւ նա վեր չէ որևիցե մեկ այլ քաղաքացուց։ Նա թաքնվեց վեհարանում, դրանով խայտառակելով ամեն բան եւ փորձելով մաքսիմում մեծ աղմուկ բարձրացնել եկեղեցու շուրջ, ցավոք սրտի որոշ հոգեվորականներ շատ ավելի այլանդակ իրենց պահեցին, ես չեմ բանանի քաշվի այս բառը օգտագործելուց, որովհետեւ երբ դիտում էի ուղիղ եթերում ԱԱՑ-ի կամ հատուկ ջոկատայինների գործողությունները եւ դիտում էի կղերականների վերաբերմունքը, կարծես հակառակ դերերում հայտնված լինեին եւ ինչքան էլ որ զարմանալի է, իրավապահ մարմինները իրենց շատ ավելի քրիստոնեաբար պահեցին, քան կղերականները, ովքեր որ ժամանակ առ ժամանակ սրում էին դիտավորյալ իրավիճակը եւ մանիպուլատիվ հարցադրումներով հանրությանը ավելի տաքացնում, մինչեւ որ իրավապահ մարմինները որպեսի շատ բան չկեղտոտվի, դարձյալ հետքայլ կատարեցին, հայտարարություն տարածվեց եւ Աչապահյանին ոչինչ չէր մնում, քան ինքնուրույն գոնե ներկայանալ քննչական մարմին։ Քննչական մարմին ներկայանալու միայն ողջույնի խոսքը արդեն մի ամբողջ հեռուստաեթերի մատերիալը, երբ Սրբազան հայր կոչեցյալը ձև տալով իրան մոտենում է ու ասում է ով քրիստոնյա է ողջույն, ով քրիստոնյա չէ ողջույն չէ։ Սա ես չգիտեմ, այլասերված մի արտահայտություն է, որովհետև մեր հայկական իրականության մեջ մենք ունենք հիանալի խոսույթ, որ բարևն Աստծունն է։ Հիմա ինչպես հասկացաք, եւ այս ամեն ինչին Տաշիր Սամոն Սամվել Կարապետյանն էր կողքից յուղ ավելացնում, դե ռուսաստանյան մեդիան հասկանում եք ինչ էր կատարվում, կարծես այդ ամեն ինչը եթե Մոսկվայում կատարվեր, դժվար թե նրանք այդքան հետաքրքրություն դրսևորեին, բայց Պեսկովը որոշեց մի պահ փափկացնել իրավիճակը, թե դա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է, մենք պարզապես ուշադիր հետևում ենք, բնականաբար այսքանով իրենց ագենտուրային թողնելով միայնակ, եւ սա միակ դեպքը չի ու առաջին դեպքը չի ու ցավոք սրտի կարծում եմ դեռևս վերջինն էլ չի։ Այսօր նաեւ Լավրովն է հայտարարություն արել, ես չեմ կարող ձեզ համար համառոտ գոնե չընթերցել, ներողություն, հիմա
Շնորհակալություն, ես գտնեմ հիմա դա նորաճ, ահա։ Իրենց գործը չի, էլի։ Հայաստանում ստեղծված իրավիճակը երկրի ներքին գործն է, բայց եկեղեցու վրա հարձակումները մտահոգության տեղիք են տալիս, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Ղրղստանում ՀԱՊԿ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի արդյունքներով։ Ակնհայտ է, որ սա մեր հարևանների ներքին գործն է, բայց իհարկե կանոնիկ հազարամյա հայ առաքելական եկեղեցու վրա հարձակումները լուրջ մտահոգություն են առաջացնում, եկեղեցին ավանդաբար միշտ եղել է հայ հասարակության հիմնական հենարաններից մեկը եւ մենք չէինք ցանկանա, որ այդ եկեղեցին ենթարկվեր անարդարացի հարձակումների ըստ էության առանց որևէ լուրջ հիմնավորումների, ասել է նա։ Լավրովը նշել է, որ Ռուսաստանը շահագրգռված է, որ այս հակամարտությունը, այս իրավիճակը որքան հնարավոր է շուտ կարգավորվի, հիմնվելով Հայաստանի Սահմանադրության հավատացյալների իրավունքների եւ ըստ էության ցանկացած այլ մարդու իրավունքների լիակատար հարգանքի վրա։ Ես չգիտեմ, արժի հիմա մանրամասնել էս ապուշությունը թե ոչ, ես սա վիրավորելու համար չեմ ասում ապուշություն, սա իսկապես տգիտության նորարարական բան է, ինչ որ ձևակերպում է եւ մարդ պիտի ինչքան անինքնասեր լինի, որ փորձի նման հայտարարություն անի լինելով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Հայաստանի Հանրապետության եւ եկեղեցու որոշ ներկայացուցիչների մեջ հարաբերությունների մասին Ղրղստանում։ Իհարկե ես հասկանում եմ որտեղ է մխկտում Լավրովը, որովհետեւ Արարատ Միրզոյանը չի մեկնել արտգործնախարարների այս ժողովին եւ նա թույլ է տվել իրեն նմանատիպ հայտարարություններ անել։ Նախ եւ առաջ իրավունքներից ով ռուսաստանյան վերնախավի իշխող վերնախավի որևէ ներկայացուցիչ ոչ բարոյական, ոչ միջազգայինորեն հաստատված իրավունքների տեսության հիման վրա որևիցե մեկը իրավունք չունի խոսելու։ Նախ ձեր գործողությունները փորձեք ուշադրություն դարձնել եւ ձեր քաղաքացիների իրավունքները փորձեք պաշտպանել։ Իրավահավասարություն փորձեք ձևավորել Ռուսաստանի Դաշնությունում, իհարկե դուք ամբողջ Դաշնությունում երբևէ անզոր եք լինելու դա անել։ Գոնե Մոսկվայի, մեր մոսկովյան ձեր բակերում գոնե փորձեք այդ իրավահավասարությունը կարգավորել։ Սա մեկ եւ երկրորդ կխնդրենք, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը այլևս երբեք չմտահոգվի հայ առաքելական Սուրբ եկեղեցու գործունեությամբ, որովհետև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահները վաճառեցին ամբողջ Արցախը իր եկեղեցիներով հանդերձ, այդ եկեղեցիները ռուս զինվորականների աչքի առաջ ենթարկվում էին վայրագությունների, վանդալիզմի, որից հետո Ռուսաստանի համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը Մեհրիբան Ալիևին Սուրբ Օլգա շքանշան հանձնեց։ Այնպես որ ով դուք լռեք, ոչ միայն եկեղեցու առումով, առհասարակ հավատքի վերաբերյալ որևիցե բան, դուք գնացեք Պուտինի հետևից վազեք հասցրեք, որովհետև ոնց նայում ես, մեկ Աստվածաշունչա պաչում, մեկ Ղուրանա պաչում։ Երկուսից մեկը միշտ հարամելով։ Եվ սա ըստ հավատքի բառերի եմ ասում, որովհետև այո, օրինակ մուսուլմանական աշխարհում հարամ է, երբ որ քրիստոնյան համբուրում է Ղուրանը, բայց ըստ երևույթին Պուտինի պարագայում հարամ չէր, որովհետև այնքան էլ նրանք քրիստոնյա չէին համարում։ Ապա ինչու, սա մեկ, եւ երկրորդ, եւ եթե քրիստոնյա չի, ինչ կապ ունի բանը, Աստվածաշունչն է պաչում։ Այստեղ հարցերը շատ խորն են, գնացեք դուք ձեր հարցերով զբաղվեք։ Եվ ապա տեղեկատվություն Ղրղստանում արտգործնախարարների ներկայությամբ մի տարածեք, դա ստորություն է առնվազն, որովհետև Հայաստանի իշխանությունները հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցու հետ խնդիր չունեն բացարձակ։ Եվ ժողովուրդը նույնպես, ճիշտ հակառակ, եկեղեցին համարում են իրանց է եւ պատրաստվում են ամրացնել եւ նորոգել այն։ Եվ դուք շատ փոքր եք,
որ նմանատիպ թեմաներից փորձեք խոսակցություն բացել այլոց մոտ, ընդ որում երկրներ, որտեղ որ քրիստոնեությունը գոյություն չունի։ Լավ։ Ես հասկանում եմ ձեր ձգտումը, ձեր ներդրած ագենտուրային պաշտպանելու, պահպանելու, փրկելու, նրանց դեմքը փորձելու ինչ-որ կերպ, դա միայն վնասում է ձեզ եւ ձեր ներդրած ագենտուրայի ներկայացուցիչներին։ Եվ ավելի է բորբոքում Հայաստանի ժողովրդի, հայ քրիստոնյաների զգացմունքները Ռուսաստանի հանդեպ։ Եվ տալիս է դրանով ինձ հնարավորություն եւ իրավունք ասելու, որ Ռուսաստանի ղեկավարությունը ռուս ժողովրդի թիվ 1 թշնամին է։ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների թիվ 1 թշնամին ռուսական իշխանությունն է։ Եվ իսկական չարիք ու պատուհաս ոչ միայն Ռուսաստանի, այլ ամբողջ աշխարհի գլխին։ Իհարկե, եթե արտգործնախարարն է նման հայտարարություններ անում, նրանց որոշ ներկայացուցիչներ կարող են իրենց ավելին թույլ տալ, փորձել ավելին թույլ տալ, եւ Զատուլինն էլ հետ չի մնացել այս մրցավազքից, դե նա երբ այս վերջին շրջանում փորձում է առաջնային դիրքերում լինել ու անում է հետեւյալ հայտարարությունը։ Սամվել Կարապետյանը կկարողանա դառնալ հայ ժողովրդի առաջնորդը 26 թվին ՌԴ-ն եւ անձամբ ես ամեն ինչ կանենք, որ Սամվել Կարապետյանը ընտրվի ՀՀ վարչապետ ու փրկի հայ ազգին Փաշինյանից։ Թե Զատուլինին եւ դարձյալ Ռուսաստանի իշխանություններին ասեմ հետեւյալը. եթե պետքա փրկվել, ապա փրկվել անհրաժեշտ է միայն ձեզանից։ Սա էսպես։ Երկրորդ, եթե Սամվել Կարապետյանը շատ լավ առաջնորդ է, ապա մենք հեշտ չենք նեղվի, եթե նա դառնա Ռուսաստանի առաջնորդը կամ մեկ այլ ձեզ շատ հավատարիմ երկրի։ Եվ ես չգիտեմ Ռուսաստանի Դաշնությունում ոնց ինչ այդ բռնապետական երկրում, բայց Հայաստանի Հանրապետությունում այլևս իշխանությունը հանդիսանում է ժողովուրդը եւ իր ընտրությունները կատարում է սահմանադրությամբ հաստատված կարգով։ Այո, դուք գուցե միջամտեք, գուցե որն է, անպայման կմիջամտեք ձեր կեղտոտ ձեռքերով, բայց հանրությունը ձեր գնահատականը 26 թվականին վերջնական այնպես կտա, որ վստահեցնում եմ քիչ չի տվա։ Փրկել Փաշինյանից։ Փրկում եք, մարդ եք ուզում փրկել, հայ մարդ եք ուզում փնտրել պարոն Զատուլին։ Խնդրեմ, ձեր ծանոթությանը խոդի տվեք, Լավրովա խառը, Կիրիլա խառը, Բաքվում հայեր կան։ Շատ ավելի առաջնային է նրանց փրկել Ալիևից, քան այն ժողովրդին Փաշինյանից, իր լեգիտիմ իշխանությունից։ Խնդրեմ, որերորդ տարին է Ռուսաստանի Դաշնությունը իր պարտականությունները ոչ մի կերպ ոչ միայն չկատարեց ու չի կատարում, այլ ճիշտ հակառակ արեց գործողություններ հայ ժողովրդի դեմ եւ իրեն ամենահավատարիմ հատվածին արցախահայերին պարզապես հանեց վաճառքիր։ Վաճառքի, այո։ Արցախը որոշ իրավունքների եւ հնարավորությունների դիմաց։ Արցախի ժողովուրդը ոչինչ, թող դառնա բոմժ։ Ձեզ ինչ, չէ՞։ Ձեր խաղաղապահները չկարողացան մի քանի ամիս շարունակ մի քանի ինչ-որ ակտիվիստներից մաքրեն ճանապարհը, որը իրենց անմիջական պարտականությունն էր։ Եվ Արցախի ժողովրդի անվտանգության եւ իրավունքի պաշտպանը դուք եք հանդիսանում։ Ընդամենը 3 տարի տևեց։ Սկզբում փոքր բարձունքներ դիրքեր, հետո ամբողջ Արցախը։
Ղեկավար անձնակազմին էլ, որքան էլ որ մեր սրտով չեն նրանք, որովհետև ձեր ներկայացուցիչներն են, այնուամենայնիվ կներեք, ես չեմ այդ մարդկանց չեմ ասում, այդպիսի խոսք կա, չէ՞, մթեկուս շանվորտի է, բայց մեր շանվորտին է։ Ուղարկեցիք Բաքու, որը շատ մեծ հարված տվեց Հայաստանի Հանրապետությանը։ Բացի սա, Հայաստանի Հանրապետության սահմանը մինչև այսօր չեք հասկանում որտեղ է։ Հապկի սահմանը նույնպես, այնպես որ հապկը անձամբ ինձ համար ապօրինի անօրինական կառույց է, որը ունի սահմանային անճշտություններ դիտավորյալ։ Իսկ Սամվել Կարապետյանին սատարողներին ասեմ հետևյալը. ձեր գործն է, տղերք, դա ընտրության հարց է, նախասիրության, նախապատվության, պատկերացումների, մտածելակերպի խնդիր չկա, ես իմաստով բացարձակ ոչ մեկիդ հետ խնդիր չունեմ, բայց մի հատ այլ իմաստով ունեմ հարցեր եւ խնդիր, որովհետեւ ինչպես հասկացա, Ռուսաստանում Սամվել Կարապետյանի մարդ ծեծող ախրանիկները եթերներ են անում, տենց հավաքված ուժեղ տղերքով, պինդ տղերքով, թե բա հեսա գալիս ենք Սամվել Կարապետյանին ազատենք, իրան բռնողներին էլ չգիտեմ ինչ անենք։ Գլուխները պատին կտակ։ Թող դեռ ձեր ոտքը մտնի Հայաստան, սա էս կողմից։ Երկրորդ, բա այդտեղ ապրող հայության թասիբը հեշտ չի շարժվում այս ուղությամբ, երբ որ ձեր պետության ղեկավարի հանդեպ, որքան էլ որ դուք վերաբերմունք չունենաք կամ բացասական լինի ձեր վերաբերմունքը, բայց ձեր պետության ղեկավարի հանդեպ օտար երկրում նման հայտարարություններ են հնչում։ Կամ այդ որ դուրս եք գալիս Մոսկվա բադներում պատերին Սամվել Կարապետյանի նկարն եք փակցնում, չգիտեմ ինչեր եք անում, փրկում եք, ես շատ գիտեմ ինչեր։ Գուցե փոքրիկ համարձակություն դրսևորեք Ռուբեն Վարդանյանի նկարը, այդ նկարի կողքը կպցնեք։ Ընդ որում, եթե Սամվել Կարապետյանը իր լավ, եթե ոչ իր պետության, գոնե իր հայրենիքի բերդում ու իրեն բերդում հայերենով են հարցեր տալիս եւ սնունդը հայկական է, որ արևաշող ծիրանով հանդերձ, Բաքվում մի փոքր ամեն ինչ այլ է։ Այդքան է բավարարում ձեր համարձակությունը։ Սեփական պետության դեմ հոխորտալուն է բավարարում ձեր համարձակությունը։ Բոլորդ հանգարց դարձակ հայրենասերներ, ապա կխնդրեմ ցույց տաք, քանի անգամ եք մասնակցել զորավարժությունների։ Կխնդրեմ ցույց տալ առհասարակ ձեր զինվորական գրքույկները։ Ես վստահ եմ 99% դեպքերում սատարողների որևիցե մեկը ոչ միայն չի ծառայել, այլ գոնե մի անգամ 20 օրով զորավարժության էլ չի մեկնել։ Ինչու՞։ Ասեմ ավելին, կարող է զորավարության մեկնասներին էլ վերևից եք նայում։ Ինչու՞։ Այդտեղ հայրենիքի պետության մասին չի խոսքը։ Երբ Հայաստանի Հանրապետության ամբողջ սահմանի ամբողջ երկայնքով ռազմական գործողություններ էին գնում, այդտեղ հայրենիքին օգնել հետ անհրաժեշտություն չկար։ Ինչ որ աղմուկ բարձրացնել, նկարներ փակցնել Մոսկվաներում չկար։ Թե Պուտին ձաձան կջղայնանար։ Իսկ եթե Պուտին ձաձան կջղայնանար ու դուք էլ այդինչ կնեղվեիք, հանկարծ կվախենայիք։ Բա գիտեք ոնց, մենք չենք ուզում վախկոտի դիրքում լինել։ Մենք չենք ուզում լինել այն դիրքում, երբ պիտի մեկը ջղայնանա, մենք խառնվենք իրար։ Մենք մենակ մեր սեփական պետության մեջ զարգանալ ենք ուզում։ Դուք ով եք, որ խանգարում եք մեզ։ Ձեր երեխաները ինչ պտուղներ են քաղելու։ Գիտեք ինչ, այդ պսևդո հայրենասիրությունը պահեք ձեզ համար, մեզ դա հեչ անհրաժեշտ չի, որովհետև մենք ունենք մեկ համոզմունք, եթե դու չես սիրում պետությունդ, չես կարող ունենալ հայրենիք, չես կարող, դա բացառվում է։ Եթե դու չես սիրում պետությունը, դու չես կարող ունենալ քո պատմությունը, չես կարող լինել դու։
Եվ դրա օրինակը ժամանակ առ ժամանակ պատմությունը ցույց տվել է ընդཐུպ միջև ցեղասպանություն եւ ինչու ոչ ամբողջ սովետական միության շրջանը, որտեղ որ ցանկացած մեկը եթե պիտի մի փոքր առաջ խաղացում ունենար, պիտի փոխեր իր ինքնությունը, ազգանունը։ Ուզում եք տենց բաներ վերադառնան, կներեք, ինչ ուզում եք գնացեք Մոսկվաներում ուզեք, Հայաստանի հանդեպ մի դրեք նման պահանջներ, որովհետև Հայաստանի Հանրապետության տերը հայ քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ու ժողովուրդն է։ Դուք կողմնորոշվեք։ Կարճ դադար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ։ Հիմա էլ ամենամանիպուլատիվ հայտարարություններով փորձում են հասարակությանը շեղել, որպեսզի իրենց իսկ հետևորդները հանկարծ իրենց մասին գնահատականը ուղիղ չտան, փորձում են նրանց համոզել ինչում, որ չենք հավատում, մենք չենք հավատում այս իշխանությանը, չենք հավատում քննչականին, չենք հավատում հրապարակված ձայնագրություններին, չենք հավատում, տենց մենք ապուշ ենք, չենք հավատում։ Ուրեմն, իհարկե նրանք ապուշ չեն եւ ապուշի տեղ դնում են իրենց հետևորդներին, իրենց սատարողներին, ովքեր տարիներ ի վեր մոլորված լինելով օր առ օր ավելի ու ավելի հեռացել են իրականությունից, ինչի համար ես ցավում եմ, բայց գոնե իմ խիղճը մաքուր է, որովհետև ես 5 տարի շարունակ փորձել եմ ձեզ հետ հատկապես խոսել ու ձեզ բացատրել ինչա կատարվում։ Եվ ձեզ մի քանի անգամ եմ ասել, որ խորապես թքած ունեն ձեր ցանկությունների ու կարծիքների վրա, որ դուք ընդամենը գործիք եք նրանց ձեռքում իրենց նպատակները իրականացնելու ճանապարհին։ Եվ ահա ձայնագրությունները, որոնք հաստատում են իմ ասածը, ձայնագրություններում դուք խորքային անասուններ եք, ում պետք է ընդամենը ցույց տալ, որ դա ձեր ցանկությունն է, որ իշխանապողություն լինի, եւ արդեն ձեր մեջ այդ ցանկությունը բերել հասցրել են իմիջայլոց, եւ սա եղել է ազգային անվտանգության ծառայության ամենամեծ բաց թողումը, որ Երևանի բաց երկնքի տակ կարողանում էին ատելության խոսքը 5 տարի շարունակ սնել քաղաքացիների մի որոշ շերտի։ Եվ այս իմաստով կներեք, ես ազգային անվտանգության ծառայության հասցեին լավ բան չեմ կարող ասել։ Բացի վերջին օպերացիան առայժմ, չգիտեմ, եթե դրանից հետո փոխվելու եք, եթե ոչ, ապա դուք անգործություն եք ցուցաբերել մինչև այդ։ Դուք թույլ եք տվել գա հասնի դրան։ Եվ այսօր, երբ դարձել է քննարկման առարկա, տերորիզմի հստակ բացահայտումը դարձել է քննարկման առարկա, եւ նույն ընդհանուր միջև հանրային հեռուստատեսությունում էլ բանավեճ է այդ ուղղությամբ գնում, եւ մարդ է լինում վերակենում ասի, դե գիտեք ինչ չեմ հավատում, սա ձեր բաց թողումն է։ Երբ ձեզ ասում ենք տարի ու կես 2 տարի օպերայի բակը զավթել են, բևեռականներ թողնեն, կապ չունի ռուսական որ գիծը լինի։ Էրանք այն կողմից են ատելությունը սնուցում, Սաթիկ նյուզը այն կողմից մանիպուլատիվ ամենատարբեր սատերով, կեղծիքներով, մեկնաբանության ձևերով մարդկանց մեջ օրական ատելության իր չափաբաժինն է տալիս, որոշակի, չգիտեմ, փոդքասթիստներ, բլոգերներ իրանցն են անում։ Դուք աշխարհի ամենամեծ էշի, ամենամեծ ականջում քնած եք։ Եվ ողջ իրավական համակարգը ոչ միայն ԱԱԾ, ներքին գործերի նախարարությունը է տվում։ Եվ ոչ մեկ չէր հասկանում, թե ինչ կարելի է անել։ Եվ շատ հնարավոր անգամ վերադասին զեկուցում են, որ չէ, նորմալ է, վերահսկելի է իրավիճակը։ Խնդրեմ, հիմա այս վերահսկողությունից դուրս եկածը նաև ձեր անգործության արդյունքն է, սա էսպես։ Վերադառնալով չեմ հավատումներին։ Հավատաս թե չհավատաս, եւ այդ չհավատալու քարոզը, իբր չհավատալու քարոզը նույնպես հանցագործության մասին է։ Ես խորհուրդ կտամ բոլոր դրանց, ովքեր փորձում են մանիպուլացնել երևույթը ու փորձում են sense ինչ որ արդարության շողքեր նետել այդ ուղղությամբ, թող հասկանան, որ հանցակից զգուշ եղեք չդառնաք։ Բա ինչին ես հավատում։ Բորիս Մուրազին կանգնել երեք հանրայինում ասում է, բա 16 թվականին
ձեր ղեկավարը Նիկոլ Փաշինյանի մասին է խոսում, ինքը խեր սատարում նույն տերորը։ Հիմա ես քեզ ասեմ, Բորիս Մուրազի, դու չարաչար սխալվում ես։ Եվ անհրաժեշտություն չկա մարդու ներկայությունը մեկ այլ բանի համար օգտագործել այլ նպատակով։ Տեսեք, ժողովուրդ ջան, որպեսզի ըմբռնելի լինի, ես միշտ ասել եմ, մանիպուլյացիան, կեղծիքն ու սուտը նույնպես պարունակում են ճշմարտության որոշակի չափաբաժին, որպեսզի կարողանան մարդուն գրավել։ Պիտի լինի բացահայտ մի հատ ճշմարտություն, որպեսզի բոլորը, ահա, այս թեման է, ծանոթ թեմա է, նայենք ու իր ձևակերպում արդեն փուչիկը։ 2016 թվականին ես էլ եմ եղել Խորենացիում։ Ես էլ եմ եղել, ասեմ ավելին։ Երբ իմացա, որ սոված են ու հաց սնունդի ճանապարհները փակ են, ես ինքս էի արդեն մտածում նախաձեռնել ինչ-որ բան։ Ու իմ ընկերոջ հետ այդ մտքով կիսվում է, ես հիմա բացահայտ ասում եմ։ Հետո լսեցինք, որ ինչ-որ մեկը մեքենայով խոսքը հաց բերողի մասին է։ Ճեղքելով պատնեշը մտել էր ներս եւ հաց էր հասցրել տղերքին, ինչի համար հետո մահացավ։ Իհարկե, դա տերորիստ ահաբեկչական ակտ է։ Ես սա հասկանում եմ։ Բայց Նիկոլ Փաշինյանը այնտեղ ոչ միայն չի սատարել ահաբեկչությանը, այլ ճիշտ հակառակ վերցրեք դիտեք իր ելույթները 2016 թվականին Խորենացիում ու կտեսնեք ինչ էր ասում, իսկ գիտեք ինչ եք տեսնելու, գլխանց ասեմ, չնայած կարող եք ստուգել, տեսնելու եք գրեթե նույն առաջարկը ժողովրդին, ինչ որ 18-ին արեց, 18-ի հեղափոխությունը ինչպես տեղի ունեցավ, ոչ բռնի, բաց ձեռքերով, վեր բարձրացրած բաց ձեռքերով, որպեսի տեսանելի լինի, որ ոչ մեկի մոտ ոչ մի գործիք կամ զենք գոյություն չունի։ Եվ կոչով, որ եթե հանկարծ որևիցե մեկը կխախտի այդ պայմանը, ապա ոստիկանները նրան կարող են ձերբակալել, նա չի դրանով մասնակիցը չի այդ հավաքի։ Եվ նույն բանը անում էր Նիկոլ Փաշինյանը հենց այնտեղ։ Եվ եթե դիտեք նաև այդ ժամանակ տված իր հարցազրույցները, նա այցելել էր թե զոհված ոստիկանի հուղարկավորությանը եւ թե հակառակ կողմի։ Հիմի հարց։ Ու այդ մարդը բազմաթիվ հարցեր էր տալիս։ Ասում էր, եթե ես ասեմ, որ դա ահաբեկչություն է, ինչ եմ պատասխանելու նույն Սեֆիլյանի տղային, եթե Սեֆիլյանը գնում է ցմա։ Եթե օրինակ դա, եթե ասեմ ահաբեկչություն չի, ինչ եմ պատասխանելու որպես քաղաքական գործիչ ոստիկանի որդուն։ Եղել է այն ինչ որ եղել է, շատ վատ բան է եղել, որակավորումն էլ է տվել։ Բայց մենք չպիտի այդպես շարունակենք ու մենք դեմ ենք ցանկացած բռնության։ Իմիջայլոց ՊՊՑ գունդը գրավելուն, երբ որ Սասնա ծռերը գրավել են, Նիկոլ Փաշինյանը նրանց հետ մասնակից չի եղել այդ պլանի։ Նա միացել է դրան որպես падգամավոր, նախ առավոտյան գնացել մտել էր ներս իր մանդատը կիրառելով։ Ու գիտեք ինչ, կարող էին իր վրա էլ կրակել։ Եվ հետո հասարակությունը, երբ որ բորբոքված դուրս եկավ, բորբոքված իշխանությունների այդ ժամանակվա վրա իմիջայլոց, ում վրա հետո Երանոսյան ենք նռնակներ էին նետում։ Միտինգ ցրելու ձևերը տեսել եք ձեր սիրելիների ժամանակների։ Ուշադրություն դարձրեք կտեսնեք։ Ամբողջ սարի թաղներ փակ։ Մարդկանց շրջապակ խաղաղ բնակչությանը առել էին շրջապակման մեջ։ Դա ոչ ոք չի մոռացել, է։ Որովհետև բեզ դրեին, որովհետև չգիտեին ինչ պիտի անեն։ Մայրաքաղաքի ներսում ամբողջ ՊՊՑ գունդը գրաված, իրենք մի քանի օր շարունակ չգիտեին ինչ պիտի անեն, խեղճ քաղաքացիներն էին տուժում։ Փոխանակ մի բան էլ էվակուացնեն, լավ գոնե, շրջապակման մեջ էին առել։ Ժողովրդին նույնպես օգտագործում էին որպես վահան։ Ոստիկանությունը։ Այս որակումներով պիտի տա։
Այնպես որ Բորիս Մուրազի նախ ուսումնասիրի ինչի մասին է, հետո անպատասխանատու հայտարարություններ արա։ Բայց եւ այնպես, ես ուզում եմ մեկ այլ նրբության անդրադառնալ, որը այնքան էլ իրավական մասով չի, որովհետեւ իրավական մասով այո, սա տերորիզմ է, ահաբեկչություն էր դա։ Բայց մեկ բան է, բոլորս ենք չի հասկանում, որ մեկ բան է հարցակում մեկ ուղղությամբ ՊՊՑ գնդի վրա, որը չունի շարունակություն։ Եվ մեկ բան է նախաձեռնել հարցակում իշխանության պետական ապարատի վրա, օգտագործելով քաղաքի բնակչությանը, այրելով տրոլեյբուսներ, չխնայելով մարդկանց կյանքեր կոմպենսացիաների դիմաց, պատճառելով մեծ վնասներ եւ այլն ավերածություններ։ Դուք իսկապես համեմատականներ եք տանում։ Եվ եթե գանք ձեր տրամաբանությամբ, եթե 16 թիվը այդպես դարձնում ենք ահաբեկչական տարեթիվ, ապա ես ձեզ հուշեմ, ինձ կասեք նոյեմբերի 9-ին 2020 թվականի հարցակումը կառավարության շենքի եւ ազգային ժողովի վրա թեկուզ գիշերով, ահաբեկչական ակտ էր թե ինչ։ Եվ կարող ենք իմանալ, են մի հոգին կարծեմ բան կարդացին, դատավճիռ կարդացին, քանի տարի են տվել եւ ինչ հոդված է, ահաբեկչության հոդված է։ Սենց մի տեսակ երեսպաշտություն չեք նկատում այստեղ։ Եվ չեք դիտարկում, որ ոնց որ թե կողմնապահություն կա ձեր օգտին, ձեր նմանների օգտին։ Այո, իրավապահ համակարգը մեր շատ վատն է եղել, որովհետև 30 տարի կոռուպցիայի ворջ է եղել։ Ոչ միայն իրավապահ, եղել է մի հատ համակարգ, որ կոռուպցիայի մասին չի եղել, մանկապարտեզներից սկսած են, ամենասուրբ վայրն է երևի ինձ համար։ Ինձ համար եկեղեցուց երևի ավելի սուրբ վայր մենակ մանկապարտեզն է։ Որտեղ ամեն օր հրեշտակներ են, Աստծո հրեշտակներ են գնում։ Դուք փակել եք դրանք, կտրել եք դրանք, քանդել եք դրանք, կոռուպցիայի ворջ եք վերածել, հասկանում եք պղծությունը ձեր որտեղ է կայանում։ Դու չէ հենց։ Համենայն դեպս դու այդ մեխանիզմի մասնիկի ես վերածվել, հարգելիս։ Խնդրեմ Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանի հիանալի տարիներից մի բան պատմեմ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով իրականացված նախաքննությամբ հիմնավորվել է, որ 2004-ից 11 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր պետական գույքի կառավարման վարչության պետի պաշտոնը զբաղեցրած անձը մտերիմ հարաբերությունների մեջ գտնվելով Մայրապետյանի հետ 2006 թվականի հոկտեմբերի 20-ին նրանից որպես սեփականություն ընդունելով 186.48 քառակուսի մետր մակերես ունեցող Երևան քաղաքի Աբովյան փողոցի 8-րդ շենքի 13-րդ բնակարանը չի կատարել իր ծառայողական պարտականությունները։ Մասնավորապես պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի ապրիլի 5-ի որոշմամբ Երևան քաղաքի Աբովյան 10 հասեում գտնվող 1250 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շենքը եւ 56 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով ավտոտնակը ուղիղ վաճառքով օտարելու մասին պայմանագրով նախատեսված պարտավորությունները Սամվել Մանրապետյանին պատկանող ՍՊ ընկերության կողմից չկատարելու պայմաններում վերը նշված պաշտոնատար անձը համապատասխան հայցադիմումով դատարան դիմելու ընթացակարգ չի նախաձեռնել։ Այն է ընդունել է ժամկետի խախտմամբ ՍՊ-ի կողմից ներկայացված հաշվետվությունը, որը չի հավաստել պայմանագրով նախատեսված գույքի հիմնական վերանորոգման եւ վերականգնման նպատակով 150 միլիոն
ՀՀ դրամ ներդրում կատարած լինելու պարտավորությունը եւ ներդրումներն իբրև կատարված լինելու մասին տեղեկատվություն է տրամադրել ՀՀ անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեին, որի հիման վրա ոչ իրավաչափ եղանակով դատարեցվել է Երևան քաղաքի Աբովյան փողոցի 10 հացեում գտնվող անշարժ գույքի նկատմամբ Հայաստանի Հանրապետության գրավի իրավունքը։ Հիշյալ արարքով պետության համար առաջացել են ծանր հետևանքներ, այն է առանձնապես խոշոր չափերով 221 միլիոն 757 հազար ՀՀ դրամ գնահատված անշարժ գույքն առանց իրավաչափ հիմքի դուրս է եկել պետության գույքային հաշվեկշռից։ Բացի այդ, նշված պաշտոնատար անձը կրկին նույն շահագրգռվածությամբ չի կատարել իր ծառայողական պարտականությունները, մասնավորապես ՀՀ կառավարության 2005 թվականի հունիսի 16-ի որոշմամբ Երևանի Աբովյան 8 հասեում գտնվող 638.2 քառակուսի մետր տարածքը ուղիղ վաճառքով օտարելու մասին պայմանագրով նախատեսված պարտավորությունները։ Սամվել Մանրապետյանին պատկանող մեկ այլ ՍՊ ընկերության կողմից չկատարելու պայմաններում համապատասխան հայցադիմումով դատարան դիմելու ընթացակարգ չի նախաձեռնել, որի հետևանքով առանձնապես խոշոր չափերով 178 միլիոն 464 հազար 591 ՀՀ դրամ կադաստրային արժեք ունեցող անշարժ գույքն առանց իրավաչափ հիմքի դուրս է եկել պետության գույքային հաշվեկշռից։ ՀՀ կառավարությանն առընթեր պետական գույքի կառավարման բարության պետի պաշտոնը զբաղեցրած անձին մեղադրանք է ներկայացվել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Քրեական վարույթով նախաձեռնությունն ավարտվել է եւ վարույթի նյութերն ուղարկվել են ՀՀ հակակոռուպցիոն կոմիտե։ Պետ գույքի կառավարումը գիտես ինչա։ Գիտեք ինչա։ Բոլորիս գույքը կառավարող հաստատությունն է, որը պատասխանատվություն է կրում բոլորիս առաջ։ Զբաղվել է գողությամբ մեզնից։ Հանուն Քոչարյանի լավ ընկերոջ Մայրապետյանի։ Հերկուսը իրանցն է։ Հիմա հարց եմ տալիս ժողովուրդ ջան։ Ինչ եք պատկերացնում Մայրապետյանի հետ կապված էսի որ երրորդ գործն է։ Ինչ եք կարծում։ Օրինակ, մեդիա տիրույթում Հերկուսը ինչից պիտի խոսա։ Պիտի դնի Փաշինյանի արած նորմալ գործերը, լավ գործերը լուսաբանի։ Ահա ես ձեզ ողջ պատկերը։ Մեկը մի խոսքով Սաթիկ նյուզային, Սաթիկ եւ Անժիկ նյուզային էս բանն է։ Ովքեր որ պատերազմ են հայտարարել, ես ոչինչ չեմ չափազանցնում, պատերազմ են հայտարարել կամ ընդունել են ինչ-որ պատերազմ եւ խրամատավորվել են իրենց լծակներն օգտագործելով լրատվական տիրույթում, այսինքն ասում են դե դուք տեսեք հեսա ինչեր ենք ձեր գլխին սարքելու։ Ու մտել են ինֆորմացիոն դաշտում ինչ-որ բաներ են անում մեր ժողովրդի գլխին։ Ավելի խորացնելով ճգնաժամ քաղաքացիական շփումներում ճգնաժամ պառակտում արտադրելով եւ այլն եւ այսպես շարունակ։ Ինչ կա չկա կերել են, ծամել են, դուք պատկերացնում եք, եթե հիմա մի հատ նման սրա մասին երկրի ղեկավարը տեղյակ չի եղել, բախի տեղյակ չի եղել։ Ասեմ խի տեղյակ չի եղել։ Դու այդ նույն աշխատակիցն էլ ով որ պիտի իմացել են, դու գիտեք չեն իմացել են, ժամանակվանից էլ իմացել են։ Փողը վերցրել է լռելու դիմաց։ Ինչ որ ձեզ համար կասկածելի չի, նախկին աշխատակիցների մեծամասնության սեփականությունները նայում ես, շանում ես, ասում ես լավ, ոնց, բա հենց այդպես։ Հիմա հարց եմ տալիս, այսօրվա դրությամբ, որ մի հատիկ սենց մի գործ լինի, Փաշինյանը այդ աշխատողին կպահի իր տեղում,
Ախր դուք եք ասում SMS-ով բանը պաշտոնյա է հեռացնում, հա բա։ Ամենաշատ պաշտոնյա գործից հեռացրած վարչապետն է, ղեկավարն է։ Անընդհատ փոխում, նորին է բերում, մեկը էլի մի բան լինում է։ Որովհետեւ բախյա փոխում։ Եվ ինչի է անընդհատ նույնը կրկնվում։ Որովհետեւ մասնագիտական ուսուցման հետ, նախ այնքան էլ լավ ուսում ու կրթություն չի եղել, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում որակյալ կրթություն գոյություն չունի, ցավոք սրտի։ Բացի կրթությունը դաստիարակություն էլ չի եղել։ Դաստիարակությունը այդ նույն մարդուն, ով որ ավարտում էր ինստիտուտը, դաստիարակել են, որ փողը տուր, որ գնաս լավ գործի։ Փողը տուր զաչոտդ ստացիկ, հետո հոպարը մի բան կանի։ Հետո հոպարը կամ քերին մի բան արել են կամ ծանոթները, փողը տուր, որ մտնես այդ պոստին։ Էդ էլ ա տվել, մտել ինչի համար ա տվել։ Հայտնի ներկայացումը կա, չէ՞։ Ասում է, չէ, ինձ են պայեստապետի աշխատանքն ա։ Նստելա որ ուտի։ Մի մասն էլ մուծվի վերև։ Ինչն ա կերել, կարող է Թուրքիան ա կերել։ Կարող է այդ մեր պաշտոնյան թուրքական գույքից է հափշտակել կամ ադրբեջանական։ Չէ, հայկական մեր բոլորից, չէ։ Շարունակենք, որովհետև այս խմորը շատ ջուր է պատրաստվում վերցնել, ժողովուրդ ջան, եւ պետք է նաեւ հասկանալ, լավ, ինչի՞ց է, որ մեր մոտ ամեն դեպքում այս տերորիստական ահաբեկչական ակտեր իրականացնելու մղում գոյություն ունի առայժմ եւ հանրության որոշ շերտ դեռևս չի բռնում, որ դա պետության դեմ է եւ ոչ թե պետության օգտին եւ ունենք այդ խնդիրը, իսկապես ունենք։ Դրա մասին երևի կփորձենք վաղը շարադրել մեր մտքերը։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։